Մայրս իրայությամբ հաց թուխեր ու շատ մարդկանց հացեր ինքն էր թխում գյուղում, ինքը ինձ իր հետ միշտ անում էր, որ մենք միասին իր ձեռքով թխած լավաշը ծախեինք էջմիածնում։ Մանկական շրջանում մենք հետևից բաղանում էին թոփալ։ Այդ բանը մեկ անգամ եւս ինձ ստիպել է, որ ես չամաչեմ այն ինչ որ ես ունեմ։ Միշտ վախեցել եմ վիրավորելու ցավացնել մարդկանց։ Ինձ եւ ցավացրել է եւ օգտագործել է։ Ձեր որդու մորից 9 անգամ ամուսնալուծվել եք, որոշել եք, որ բաժանվում եք, հետո նորից միացել։ Նա Խամարտն է ընտրում կնոջը, թե կինը խամարտուն։ միշտ կինը։ Ես հիմա էլ եմ ուզում սիրահարվել։ Ես միշտ ասում եմ, ես սիրում եմ սիրել։ Չէ, տարիք չի ճանաչում։ Երևաններ ենք փոքրացել, այսօր մեր հայրենիքը դարձել է մեր ստամոքս։ Մեր վերջին օրը կլինի, եթե մեր կառավարությունը ուզենա բանակով կամ բանակում ծառայող բորդու միջոցով սսկեցնելու ձայնս կտրել տա։ Այս ազգը նման է թթխամորի։ Վերցնում ես, տանում ես դասում հունցում ես, ընդ գինյալի հացա տալիս։ Գինյալի հացա դառնում։ Բայց միասին չեն կարողանում ոչինչ ունել։ Ողջույն, չգիտեմ ինչպես ձեզ համար, ինձ համար սիրելի մարդ, սիրելի դերասան լինելու համար բավական չէ նրա թատերական տաղանդը, հմտությունները, ինձ համար կարևոր է նրա մարդտեսակը, արժեհամակարգը, մտածելակերպը, յուրը մարդը, ով կարծում եմ, որ մի քանի անգամ իր կյանքի ընթացքում զգացել է մետամորֆոզիս։ Արդյոք դա այդպես է, թե չէ, հիմա կպարզենք։ Մարդու կյանքի պատմություն, որը սկիզբ է առել Սասունիկ գյուղից։ Լևոն Հարությունյան, դերասան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հիմա ինձ մի անգամ էլ բացատրեք ինձ բանա մետամորֆոզ, որպես մասնագետ եմ դիմում։ Ամենատարածված տարբերակը մետամորֆոզիս երևույթը ներկայացնելու համար դա թիթեռն է, երբ կոկլկա է լինում, հետո աստիճանաբար վերածվում է գեղեցիկ թևերով թիթեռի։ Հասկացա։ Ձևափոխում։ Հասկացա։ Փոքրիկ տղա, Սասունիկ գյուղ, ինչ երազանքներ այն ժամանակ ունեիք, արդյոք պատկերացնում էիք, որ դառնալու եք դերասան, ում բոլորը ճանաչում են։ Չէ, երբեք դա իմ մտքով չի անցել, որ այդպես խնդիր կամ հայերեն ասած զադաչա չեմ ունեցել մոռշել դրած։ Գիտեի, որ մի օր ինչ-որ տեղ հայտնվել եմ, բայց չգիտեի, որ այդտեղ եկե սկզբնական չեմ սիրում միշտ կրկնել դրա մասին, չեմ սիրել երազել։ Երազում էի դառնալ ծանրոցը, բայց ինչ պատճառներով դա չստացվեց։ Այդ նշանը, որ Աստված ինձ ուղարկել է, դա իմ ոտքի կարճությունն ու ես կաղում էի փոքր ժամանակ, դա եղավ խնդիր, որ շատ տեղեր ինձ մերժեցին, որ զբաղվեի այս գործով։ Բայց այն ինչ որ գրված է քո ճակատին կամ ով արդեն վերևում որոշել է, որ դու տեղ պիտի լինես, կարծում եմ, ոչ մի բան պիտի որ չխանգարի։ Ես այդտեղից ես դաշտում, որ համար ես շատ ուրախ եմ ու երջանիկ եմ, այսինքն ես չեմ որոշել, ինտեղը որոշել է։ Միևնույն ժամանակ դուք բավականին համառ եք գտնվել 4 անգամ անընդմեջ դիմելով թատերական ինստիտուտ։ Եվ ոչ միայն թատերական, նաև Սունդուկյանի անվան Ակադեմիական թատրոնի թատրոն ստուդիա, որտեղ այն ժամանակ շատ հետաքրքիր է Խորեն Աբրամյանն էր հավաքում կուրս, բայց ամեն դեպքում դա ղեկավարում էր Կոլյա Ծատուրյանը, որի հետ ես երբեք չէի հանդիպել։ Հիշում եմ իմ գործերը վերցրեց Նարեկ Դուրյանի մայրը, Օհան Դուրյանի կինը, այն ժամանակ այդ ստուդիայում էր ինքը, ու երբ որ ես ասացի ես պրոբլեմ ունեմ, ասաց դա մեծ պրոբլեմ է, բայց եթե ուզում եք եկեք փորձեք, ու ես կոմպլեքսավորեցի ու չգնացի։ Փաստորեն մի քանի անգամ ձեզ անընդհատ հենց ուղիղ տեքստով ասել են, որ խնդիրը կաղությունն է։ Հավանաբար մանկության տարիներին էլ եք սրան բախվել։ Տրավմա չկա մանկական։ Ես քանի որ գիտեի ես կաղուն եմ ու
Դե այդ մանկական շրջանում մենք հետևից բաղանում էին թոփալ, որին ես վերաբերվում էի նորմալ։ Այդ բառը ինձ երբեք ուժ չի տվել։ Այդ բառը մեկ անգամ եւս ինձ ստիպել է, որ ես չամաչեմ այն ինչ որ ես ունեմ։ Այսինքն դա մի երևացող կոպիտ ասած թերություն էր, մարդկանց մոտ համարվում էր թերություն, բայց իմ մոտ թերություն չէր, ու այս 50-ամին ոտս երկարացնելուց հետո ես հասկացա, որ ինչ որ բան կորցրել եմ իմ կյանքում, որովհետև երբ որ ես կահում էի, հիշում եմ, որ գյուղում այդ ժամանակ ցանցեր էր քաշած հողամասներում, առանձնացնել ամեն մեկինը։ Ես այդ ցանցերի վրայից շատ հանգիստ հետև թռչում էի, նույնիսկ ընկնում էի ու ես հպարտ էի դրանով։ Ես հիշում եմ օպերացիայից հետո չհասկացա ինչ որ վախ մտավ մեջը, թե դա Աստծո պատիժն էր, ինձ նշան տվեց, որ այն ինչ որ ես տվել եմ, ինչի ես ամաչում դրանից, ուսակեց թեթև պատիժ։ Ես այն ժամանակ այդքան կոմպլեքսավորված չէի, ինչքան ոտը երկարացրի։ Շատ հետաքրքիր է, այսինքն ես հիմա ավելի կոմպլեքսով ունի մարդը, քան այն ժամանակ։ Ես ինձ փոքր ժամանակ ներշնչել էի, որ ինչ էր, բայց ինձ երբեք չի խանգարել, ուղղակի քայլվածն էր սենց։ Ես միշտ ինձ առանձնացնում եմ նրանում, որ բոլորը չունեն այն, ինչ որ ես ունեմ։ Այդ ձեր վերաբերմունքը, թեթևությունը, առանձնահատկությանը հավանաբար ընտանիքից է եկել, ծնողներից։ Նույն ծնողների վերաբերմունքը դրան։ Երբեք իրանք այս թեմայով ինձ հետ չեն խոսել ու ժամանակ հայրս ասում, խո չես նեղվես, չէ պապ, հանգարց չներվես, հեսա կգնամ քեզ տեղ եմ ճարել, քեզ հատուկ կոշիկ կարենք, որ չի երևա, հետո մենք գնացինք, հիշում եմ մեր գյուղում Սիրիայից եկած 7 եղբայրին, թե 6 եղբայր Գարբիս անունով մի կոշկակար կար, որին իմ համար առաջի անգամ կարեց առաջի պլատֆորմով կոշիկս, մեկը բարձր, մեկը ցածր, որ բերեին բալանսի, այդպես էլ ես այդ կոշիկներին չհարմարվեցի, քանի երկու անգամ օգտագործեցի, իհարկե ինքը տեսքից շատ գեղեցիկ էր, նույնիսկ որ հագել էի քայլում էի, մտածում էի ինձ նայում էի, հետո հասկանում եմ ինձ այսպես հարմար չի, ու շատ կարճ ժամանակ հետո ես հրաժարվեցի այդ կոշիկներից, հասկացա, որ ինձ ինչ որ շարժում չի երիկում այս տատանումը։ Մանկությունը գյուղի տարբերվում է քաղաքի մանկությունից։ Դե իհարկե, հա։ Այդ գյուղի կոլորիտը կարոտում եք դրան։ Շատ, ես մինչև հիմա մեծ սիրով հանդիպում ենք, հավաքում ենք, շաղ ամիսներ կա, որ 2-3 անգամ հավաքում են դասարանցիներով, որ դա իմ հպարտությունն է, որ մինչև հիմա ունեմ։ Ես միշտ ասում եմ, երբ որ ինձ ծանրանում, ժամանակ այդ մարդկանց հետ շփվելուց ես լիցքավորվում եմ, ոնց որ երկու մատդ մտցնես այդ շտեպսելի մեջ, քեզ հասանելի հոսանքը վերցնես, լիցքավորում ու դու հետ գաս քաղաք։ Այս մղտրված տեղը, բայց դա Երևանին չի վերաբերվում։ Դա վերաբերում է զուտ մթնոլորտին։ Երևանը այդ մթնոլորտը երբեք մեզ չի տվել, մենք ենք մղտրել այդ մթնոլորտը մեր մարդկային փոխհարաբերություններով։ Իսկ գյուղում մինչև օրս այդ բարությունը կա, պահպանվել է, ու ես հպարտ եմ, որ գյուղում եմ ծնվել ու առավելևս 15 գյուղում, որտեղ գյուղում տարբեր ռայոններից մարդիկ կային։ Դե սասունցիները հին խլաճավար կար, որ կոլիտե բացման տարիներին դա վերածվեց սովխոզների, իրանք վերևից իջացրին ներքևացիկին գյուղից իջացրին սովխոզ, բայց տարիների ընթացքում այդ նույն խալաջարարցիները, որոնք այդ սասունցու գենն էին կրում, հետո բարձրացան այնտեղ, որտեղ որ պետք էր դրանց, այսինքն փոքր հայրենիքը միշտ էլ մարդկանց ձգել է, կապ ունի դա ներքևում է թե վերևում է։ Գյուղում ապրել եք սովորական գյուղական կենցաղով, հողամշակում, հա, հավանաբար։ Իմ ընտանիքը ռանչվար մարդիկ են եղել, իրաց միջև կյանքի վերջ իրանք զբաղվել են հողագործությամբ, մշակներ են եղել ու իրենք ինձ համար աշխարհի ամենաթանկ ինտելիգենտ մարդիկ են, որ ես իմ կյանքում հանդիպել եմ, ու այդ այն մարդիկ են, որոնք երբեք իմ ազատությունից չսահմանափակեցին։ Այսինքն այն թանկ բաները, որ մարդուն պետք է մարդը մեծանալու համար, իրանք ինձ տվել են ու երբեք չեն սահմանափակել դրանք։ Ես կուզենայի, որ մասնագիտությունս մեջ էլ այդ ազատությունը լիներ, բայց ինչ պատճառներով
դերասանի մասնակցությունը միշտ կախման մեջ է ինչ-որ մեկից, ռեժիսորներից և պատվերներից, այդ էլ կախված է քեզանից, թե ինչքանով ես դու կայանում քո դաշտում ու ինչքանով քեզ կհրավիրեն կամ ինչքանով դու պետք կգաս քո մասնակցության մեջ։ Այգեք ունեցել մրգատու ծառերով։ Դա մինչև օրս էլ գյուղում իմ անունով հող կա, բայց այդ հողի տեղը չգիտեմ, բայց թղթերով կա։ Եվ օգնել եք ձեր ծնողներին։ Օգնելը ես այն ժամանակ ուտով եմ եղել, բայց ուրացող չէ եղել։ Ես տենց հողի հետ սիրում էի հողի հետ, բայց որ ասեմ տենց այդ հողի արժեքն իմացել եմ սուտ կլինի, ես ավելի շատ եմ գնահատում հող հասկացողություն, քան այն ժամանակ, երբ որ հորս կողքին, երբ որ ասում էր գնա այնտեղ, փորիկ գնա այնտեղ, ասում եմ հա դե կանեմ, բայց տենց իմ հերթական մասկաները որ կար դիմակներով, եւ դա կարողանում էի թաքցնել ու իրանք ինձ ներում էին, քանի որ ես շատ ջրիկ երևույթ էի, եւ որ այն ժամանակ բայց կարողանում էի մարդկանց ծիծաղ պարգևել, իրանք այդ ծիծաղի շնորհիվ ինձ ներում էին, որ ես հողին տիրություն չեմ անում։ Բայց օգնում եք ձեր ծնողներին։ Ինչքանով որ Մրգի կարող եմ։ վաճառքի հարցով չէ, որքանով գիտեմ, ճիշտ գիտեմ։ Մայրս իրայությամբ հաց թուխել ու շատ մարդկանց հացեր էին կրել թխում գյուղում, ինքը ինձ իր հետ միշտ անում էր, որ մենք միասին իր ձեռքով թխած լավաշը ծախենք էջ միացնում։ Որ ես միշտ հիշում եմ մորս ստրեսը, երբ որ այդ լավաշը լավ չէր ծախում, իսկ եթե միանգամից երբ որ ինքը հիշում եմ եղել եմ պահեր, երբ որ ինքը այդ ցլոֆանը բացում էր, այս համենը 10-15 րոպե հետո մի ամբողջ տենց մեծ չափով լավաշներ, ուղղակի իսկ ինքը այդ պահին, երբ որ ամբողջ կարող եմ լավաշը ծախում էր, ինքը աշխարհի ամենաերջանիկ մարդն էր։ Ինքը երջանկություն էր ապրում, վերջում երբ որ այդ կտորները ցելոֆանները փաթաթում էր, դնում էր սումկայի մեջ, ասենց պարտության գնում են տեսեք իմ լավաշը այնքան լավ, ասենք կողնեք այն կամնած մարդիկ, որոնք լավաշ են թխում, իրանց այս սենց է նայում, այդ տենց պետք է թխես լավաշ, թե չէ խոսքով այդ պահերը ես ապրել եմ ու շատ էր տխում, երբ որ նույնիսկ մի 4-5 լավաշ հետ էր բերում տուն, ինքը միշտ մտածում էր ինչն էր պատճառը, որ այդ 4-5 լավաշը չվաճառվեց։ Խոսքով ինքը միշտ մեղքի իր մեջ էր փնտրում, որում ինչ որ բան այն չի արել։ Ու երևի դա փոխանցվել է ինձ, ոչ մեկին չդատել, առաջի հերթին ինչ որ քո հետ կատարվում է, դրա մեղավորը դու ես, լավ թե վատ։ Ես այդպես եմ կարծում ու մայրս երբեք դրա մասին ինձ չի խոսում, բայց ես կողքից որպես հանդիսատես զգացել եմ դա։ Դու չեմ էլ որոշել, որ ես այդպես պետք է ապրեմ, պրոստը իմ գենի մեջ երևի կար այդ նույն զգացողությունը, ինչ որ մայրս էր ապրում։ Իսկ հայրս աշխարհի ամենաբարի մարդն էր։ Տարին 2-3 անգամ էր խոսում, բայց ուներ նախադասություններ ու մտածելակերպ, որը մինչև օրս ինձ ուղեկցում է, որտեղ այդ 3-4 նախադասությունը իր ասած իմ կյանքում միջև իմ ուղեկցում է ու ես դրանք պատվիրանների նման մի բան են ինձ համար, որոնք ինձ միշտ թևեր են տալիս։ Որոնք են։ Կնոջը երբեք չզարգես, ինքը Գյումրիից էր անում։ Եթե ուզում ես կնոջը վիրավորես, պրոստը փչացրա իր լեվացքը։ Եվ երբ որ առաջին անգամ ինձ հեռուստատեսության ցույց տվեցին, ես ապարդենում եի գյուղ, որ ծնողներիս վերաբերմունքը զգան, դե գյուղացիները մի շնորհավորանքներ բան։ Երբ որ մտանես բարև պապ, բարև։ Սի ոնց ես լավ, դու լավ ես, սի ապապ։ Քերեք խոսար, քեզ երեք ցերեզոցույց է դու սի հաճի վադե պապ։ Դուց Անա։ Սա այդ քարագուսին խապուսիկ բանը։ Դրանով չապրես, ասես քո կյանքում կգա մի օր, որ նույնիսկ քո մասնագիտության մեջ դու ոչ մեկի պետք չսնի։ Ուղղակի կյանքը տնեց ապրի, որ դուրս գաս քաղաքական գյուղ քեզ բարև տվող լինի։ Հա մեկ էլ ասես կյանքը տնես ապրել, բերանը չչորնա։ Սինչի պապ։ Սա որ ուզենաս անցյալիդ էջերը շուրջ աս մադիդ թքելու բան ունենաս։ Ոչ մի աֆորիզմ ինձ տես թևեր չի տվել, իսկ աֆորիզմները դա ուրիշի մտքերն են, որոնք մենք ժամանակաժամանակ օգտագործում ենք, եթե ճիշտ ժամանակ ճիշտ տեղին ես օգտագործում, մի քիչ հպարտ, բայց ես կողմնակից եմ այն բանի համար, որ ամեն մարդ իր աֆորիզմը պետք է ունենա։ Ինքը պետք է գտնի իր կյանքի աֆորիզմները։ Դուք գտել եք։
ու ես ծնողների շնորհակալ եմ, որ ես գտած աֆորիզմները ինձ փոխանցել են որպես տեր ու ինչքան եմ կարողացել տեր կանել այդ աֆորիզմները ու աֆորիզմները վարել ինձ թվում է դեռ բաներ կա այն չեմ անում ոնց որ կուզեին իրանք այդ իմ անձնական կարծիքն է Ասացիք իմ հերթական դիմակը դա ես ապրել եմ դիմակներով որովհետև բաներ կա ես այդ դիմակների հետևում թաքցրել եմ ու հիմա ճիշտ ասած շատ դիմակներից հրաժարվել եմ հասկացել եմ մի բան որ ես կյանքում առաջին հերթին ինքդ քեզ պիտի չխաբես ու երբեք չամաչես այն ինչ որ դու ունես ու քո վերաբերմունքի ու քո մտքերի մեջ պիտի լինես անկեղծությունդ արտահայտելուց հետո ուղղակի մեծ կարևոր բան դինը որ չվիրավորես մարդուն ասելիքը ձևակերպի այնպես որ մարդուն տեղ հասցնես բայց հանկարծ այդ ասած նախադասության մեջ ինքը վիրավորանք չզգա այդ դեպքում կապը ավելի հեշտ է ստացվում ու ինքը քո ասածը ավելի ճիշտ է ընկալում ու նույնիսկ քո ասածը եթե խելոք բան ես ասել դիմացինին տալիս է մտածելու առիթ իհարկե այսքան ապրելուց հետո հասկացա որ դիմակների կարա ինձ խանգարել է ու այդտեղ պետք չէր ոչ մի բան թաքցնել ուղղակի այդտեղ պետք էր ուղղակի անկեղծ լինել այդ ժամանակ նույնիսկ այդ քեզ կհասկանա ինչ են հասկանա ես միշտ ուզեցել եմ որ ինձ հասկանան բայց հետո հասկացա ինչի համար ես պիտի հասկանամ եթե դու անկեղծ լինես աստված կհասկանա կամ կընկալի չէ Դիմակը այդ որն է, որ պահը եկել է ինչ-որ բան ուզում եք ասեք, լռում եք, չեք ասում, թե դիմակը նա է, որ ասում եք կամ վարվում եք այնպես, ինչպես ձեզանից ակնկալվում է, բայց այդպես չեք մտածում։ Ես միշտ վախեցել եմ վիրավորելու ցավացնել մարդկանց։ Դրանց հաշվին է, որ իմ մոտ առաջացել են այդ դիմակները, քանի որ այն որ Աստված ինձ տվեց հնարավորություն մի ոտքս կարճելու, նաև տվել է մի հատ մեծ բան, որ ես շնորհակալ եմ, տվել է հնարավորություն, որ բարի լինեմ։ Ու ես ժամանակ առ ժամանակ այդ բարությունը ինձ խանգարել է, բայց նեղվել եմ, բայց ընդհանրապես մի գիշեր քնում արտանում ես ու հաջորդ օրը Նույն բարին դու ունես հպարտես, որ դու ունես այն ինչ որ լիքը մարդիկ փնտրում են։ Փոխեցել եք միշտ ցավացնել դիմացինին, որովհետև զգացել եք այդ ցավը, ձեզ ցավացրել են։ Դա ինձ եւ ցավացել է եւ օգտագործել է։ Բայց ես ոչ չարացած եմ, ոչ բան ես հիմա ոչ մի չեմ անում ու հիմա էլ կան մարդիկ, որոնք չարաշահում են աշխարհի ամենալավ զգացողություններից, թե զգացմունքներից, զգացողություն ասեմ, հարաբերություններից մեկը, որի անունն է անկերություն։ Ես վերջին շրջանում ֆիքսել եմ մի բան, որ չեմ ընդունում այն մարդկանց, ովքեր քո հետ անկերություն են անում այնքան ժամանակ, մինչև քեզանից բան ունեն վերցնելու, որովհետև մինչև այդ կետը քո յուրաքանչյուր ասած բառ իրենց համար ճշմարտություն է։ Ու հանկարծ երբ որ հասկանում են, որ քեզանից բան չկա վերցնելու, դադարում է քո ասածը ճշմարտություն լինել ու սկսում են քո ասածի տակ փնտրել մի բան, որ իրանք Դա հասկանալուց հետո ինչպես եք վարվում այդ մարդկանց հետ։ նորմալ Հանում եք դուրս ձեզ չեմ հանում։ Ավելի ճիշտ ես իրանցով չափում եմ մի բան, որ ինչ որ բան իմ մոտ դեռ պակաս է։ Բայց այն ինչ որ պակաս է ու ես դա պիտի վաղը տամ այդ մարդիկին կողքին լինեմ մենակ այդ պակաս լինելու համար, ավելի լավ այդ բանը ինձանից պակաս լինի կամ իրական։ Ու այդ մարդիկ ընկերները սենց ասեմ իմ համար դարձել են չափման միավոր, ես իրանցով շատ բան եմ չափում։ Առաջինը ես իրանց աչքերով տեսնում եմ ինձ, հասկանում եմ ով եմ ես, ու ամենակարևորը հասկանում եմ ինչ են տարել ինձանից։ Այդ տարածած թամբերքը հետո հասկանում եմ, որ ինչ որ իրանք տարել են, ես եմ տվել առանց իրանց հարցնելու։ Այսինքն այդ իրանց պետք է եղել, որտեղ հիմա ես ինձ դարձնում եմ իդեալական մի հատ մարդ, բայց իրոք ես այդպես եմ ապրել ու ես երջանիկ եմ եղել, որ կարողացել եմ տալ։ Ու մինչև օրս էլ չեմ էլ ափսոսում, որ ես տվել եմ կամ ստացել եմ այն հնարավորությունը, որ մարդիկ իրանց լավը զգան։
այսօր կա մարդիկ ում հետ հարաբերությունները առանց նախապայմանի են եւ ում բացի տալուց վերցնում եք։ Կան, բայց քչացել են։ Այն որ ես գտա վերջի շրջանում, որը մեկ անգամ ես իմ Աստծուն շնորհակալ եմ, որը իմ աշխարհի ամենաթանկ ընկերն է, դա այն տղան է, որ հետ ես ընկերություն եմ անում, ու ես շնորհակալ եմ իմ որդուն, որ մեր հարաբերությունները ոչ թե ինքը քծի, այլ մի քիչ չափով է տալիս։ Ու ես ուրախանում եմ ինչի համար, որովհետև ես դա չեմ ունեցել, ու հիմա տեսնում եմ իմ տղան ունի։ Ու հիմա ես, քանի որ տղաս ծառա հիմա Հայոց բանակում, դա ունի երջանկություն, հիմա ես ընկերություն եմ անում իմ տղայի ընկերոջ հետ, որը իմ ամենօրյա բալեն է, իմ ամենօրյա ընկերն է ու մարդ, որ ես ամեն օր վստահում եմ, մարդ, որին ամեն առավոտ զանգում եմ, բայց այսօր չեմ զանգել, նոր հիշեցի։ Կուղեք։ Ես երջանիկ եմ, որ տղես ինձ նվիրել է մի հատ լավ ընկեր, որովհետև մի հատ կարևոր բան էլ կա։ Երկուսն էլ տղա են, դա որ շատ կարևոր է։ Տղան ворց է։ Դրանք այս ժամանակաշրջանում ամենաթանկ բաներն են, որ յուրաքանչյուր տղամարդ իր ներսում պետք է ունենա։ Ու ես հպարտանում եմ իմ տղայիս ընտրության համար, ամեն դեպքում ընկերությունը դա երկկողմանի ընտրություն է։ Հայրը լավ արկա վիբր։ Ու այդ ընտրության հնարավորությունը Աստված տալիս է ամեն վարքյան։ Ամեն վարքյան ինքը տալիս է ընտրության հնարավորություն, ու ես ուրախ եմ, որ իմ տղան ու ընկերները վարքյան ու ակնթարթը բաց թողելով ընտրել են։ Հիմա ես ժամանակ վախենում եմ դրա մասին խոսալ, որովհետև կյանքն ժամանակ փորձությունների առաջ է կանգնեցնում, ես միշտ իրանց ասում եմ փորձությունների ընթացքում սովորեք անալիզ անել։ Ասի լավ ընկերությունը ստիպում է արդեն անալիզ անել, առաջի նախապայմանը նա է, որ անես ճիշտ անալիզ անես, որ այդ ընկերությունը չկորցնես։ Չգիտեմ, իրոք ժամանակին շրջանում եղել են մարդիկ, որոնք թանկ են եղել, հասկացել ես, որ իրենք քեզ ամբողջ կյանքի ընթացքում ուղեկցել են ու աշխարհում ես ինչ պատճառներով այդ մարդիկ էլ չկա։ Ես էլ տվել եմ ինձ մեղադրում, որովհետև կամ այդ պահին ուշքում քեզ ուրիշ տեղով է կամ գայթակղվել եմ ուրիշ տեղով։ Ցանկացած իրավիճակում դուք ձեզ եք մեղավոր զգում։ Դա եթե չկա մի բան, որը կարող քոնը լիներ, ով է մեղավոր դրանը։ Ում կարող ես մեղադրել։ Ում եթե չի, ուրեմն մեղավորը դու ես, ես կարծում եմ, կարող է ինքը չարացել է, կարող է ինքը քո հանդեպ բադ բան արել, բայց կարոտ անալիզի դեպքում նաև դա իր հասկանաս, ու մեզ շատ կարևոր նախադասություն ասես։ Ես քեզ շատ եմ սիրում, չեմ ուզում քեզ կորցնում, եթե անկեղծ ասես, ինքը կասի։ Ես կարծում եմ, տենց ավելի ճիշտ է։ Ձեր առաջին կնոջից, ձեր որդու մորից 9 անգամ ամուսնալուծվել եք, որոշել եք, որ բաժանվում եք, հետո նորից միացել։ Նա 9 անգամ, մի քիչ լուրջ թիվ է, անընդհատ բաժանվելու ու դա մենք որոշենք 9-ի վրա կանգ առնել, որտեղ ասենք բալա 10 արդեն չի հիշու շատ կլինել, ալի պատ։ Չէ, ամենակարևորը որ այսօր այդ մարդին կյանքում կա ու իմ ամենալավ ընկերներից մեկն է, նախապարտանում եմ, որ ինքն այն տղայի մայրը, ու իմ տղան հապարտ որ տենց մայր ունի, ու ժամանակ տղաս ասում է, ես ինչ լավ ճաշակ ես ունեցել։ Սր ասում եմ, բալա, ես չեմ ընտրել քո մամային, մամա դա ինձ ընտրել։ Եկնեք ֆորմ ասում տենում ես, մաման ինչ ճաշակ ունի։ Չէ, իրոք ես երջանիկ եմ մեր փոխհարաբերությունների համար ու առանց կոմպլեքսների, առանց հետի մտքի մենք կարող ենք իրար հանգիստ զանգարել, հանդիպել, ինչ-որ հարցեր քննարկել, որտեղ մեր երկուսի արանքում մի հատ կարևոր երևույթ կա, որի անունը տղա, երեխա։ Ու մեր երկուսի բանակին միացավ ևս մեր երրորդ ընկերը, որ մեր տղան է ու այդ եռանկունին շատ է դուր գալուս։ Կյանքում տղամարդն է ընտրում կնոջը, թե կինը տղամարդուն։ Միշտ կինը։ Տղամարդը միշտ առիթ է տալիս, որ կինը իրան ընտրի։ Ինչ որ բաներ է ստեղծում, որ կինը վերջապես ասի հա։ Բայց ամեն դեպքում կնոջ հայից հետո է չէ տղամարդը սկսում
ջայուն բայց կինը չացի հա համար դրան էլ ճղի մեջ դրեց բայց իհարկե պահեր կան որ կինն էլ ուզում որ տղամարդ ասի հա կան բայց հիմնականում իմ կարծիքով ընտրում է կինը որտեվ առաջինը սիրառում է տղամարդ մենք այդքան ուժեղ ենք Հիմա գիտեք ընդունված կարգ է կարծես դարձել, կանայք իրենք առաջարկություն են անում, առաջին քայլն են անում, տղամարդու ընկալումը այդ կնոջ ինչպիսին է լինում։ Տեսեք, այսօր որ ես ժամանակաժամ ասում տղամարդ, տղավորց, այսօր մենք ապրում ենք մեր ժամանակաշրջանում, որ դա թուլացել է։ Դա համար հիմա կանայք են առաջ քայլում։ Այսօր ստացել են պայմաններ, որ տղամարդը չի կարողանում ընտանիք պահել ու այդ ընտանիքը պահել հպարտություն։ Երբ ամուսինները բաժանվում են, 50-50 մեղքն ու պատճառը։ Մեր դեպքում եղել է նորմալ սեղանի շուտ խոսակցություն, որից հետո մենք որոշել ենք, որ պիտի առանձինացենք, բայց մի նախապայմանով, որ իրար չենք գործում, որովհետև իմ ու հոր տղան ասել են պիտի սիրո պակաս չլինի։ Ու նույնիսկ հիշում մի անգամ որ տղաս ինձ մոտ էր մի երկու օր հետո պիտի տանեի կնոջս մոտ տաքսի մեջ էր, երբ որ զանգի կնոջս ասի կյանք մենք երեկո հետ գալիս ենք դիմավորես, ես պիտի հասնեմ ասաց, հա, տղաս փոքր ես ասաց, պապա դու մամային սիրում ես, ասի, հա, բալես, ինչ մաման քեզ, ասի, հայ է, բայց Ադաշից նորմալ միացեք ապրենք էլի։ Ու վերջերս երբ որ սեղանի շուրջ նստած էինք ու մինի գավաթով էինք խմում տղայիս հետ, ասենց ինքը երբ որ կենացս խմեց, ասեց պապ, ինձ թվում է սենց ավելի ճիշտ է եղել։ Մի նա ուշ գիտեմ այդ նախադասությունը խի ասեց, ես իրան չհարցրի խի։ Վերջին անգամ երբ եք սիրահարվել։ Սերը տարիք ճանաչում է։ Ես հիմա էլ եմ ուզում սիրահարվեմ։ Ես միշտ ասում եմ, ես սիրում եմ սիրել։ Սերը տարիք չի ճանաչում։ Ուղղակի արդեն որ ուզում ես սիրես, մեկ-մեկ իր աչքերը որ քեզ նայում ես, հասկանում ես այս մարդը կողքին պետք չի ծեր մարդ լինել։ Որտեղ ամեն դեպքում սիրո դեպքում կարա ժամանակաշրջանում ծերությունը մեծ մինուս լինի։ Բայց մեկ լինում է, որ այդ խիմիան երկուսից մեջ է տեղի ունենում, էլի։ Ու ժամանակ արդեն թքած ունեք տարիքի վրա էլ։ Կարող եմ ենթադրել, որ դուք սիրելով հեռացել եք։ Եղել է նման դեպք։ Հա։ Հա, եղել է։ Դժվար է։ Իհարկե։ Միշտ էլ հեռանալը դժվար է։ Որտև շատ էժան բան չէ թողնում են ծայրում։ Թողում ես մի հատ օրգան, որը շնչում է, որին սիրել ես ու սիրում ես մինչև հիմա, բայց որոշում է կայացել կամ կայացել ես կամ կայացել են։ Ես չեմ սիրում գնացքը։ Սիրում եմ նստել, բայց չեմ սիրում գնացքով մարդ ճանապարհել։ Որտեղ գնացքի դեպքում դու տեսնում ես ինքը ոնց է քեզանից մի հատ կարևոր մարդու տանը։ Ինքնարատիվի դեպքում լավ է որ սահմանացել սա չես տեսնում ինքը քեզանից սոցիալ։ Տանիմաց բաներ եմ ասում, բայց ես մի անգամ զգացողություն ունեցել եմ հանգստացա գնացքով սիրում եմ ճամփորդել, բայց մարդուն գնացքով ճանապարհել չեմ սիրում։ Չեք սիրում կորցնել։ Դե ով է սիրում։ Չէ, դե կորուստը դա հավուր բան է։ Նո կորցնել, կորուստ դրանք տարբեր բաներ են։ Այո։ Չէ, իհարկե դա լավ զգացողություն չի ավելի լավ անունը դրանք հեռանալ։ Դից ավելի լավ է, որովհետև հետո հնարավորություն է ավելի մեծ է դառնում գտնելու մոտենալ, չգիտեմ։ Մենակ լինել եւ լինել միայնակ տարբեր բաներ են։ Մարդ կարող է ունենալ զույգ, զուգընկեր, բայց ունենա միայնակության զգացում։ Կարող է ապրել մենակ, բայց միայնակության զգացողություն
չունենա։ Սա ձեզ ծանոթ է։ Դա այո ասեմ որ առաջի տարբերակը ավելի դաժան է քան երբ որ դու մենակ ես որտեղ առաջի տարբերակ շատ ահավոր ապրում ես մեկի հետ ու այդ դահաշպան ես ապրում որ դու մենակ ես իսկ երկրորդ տարբերակը նորմալ է երկրորդ տարբերակի դեպքում միշտ ընտրտուքների մեջ ես կամ այդ ընթացքում տալիս ես հարցեր այն հարցերը որ ժամանակին պետք է հնչեին չես տվել ու հիմա ես ինքդ քեզ տալիս որտեղ կողքդ մարդ չկա ու հետո նա լավ զգացողություն կա մի քանի ժամ հետո մտածում ես բայց ես այդ հարցերին ճիշտ պատասխանեցի թե չէ Չգիտեմ մենակությունը տենց բան է մենակ մնալ ամենակություն մենակ մնալ նո հիմա ես մենակ եմ ապրում բայց ես միայնակ չեմ զգում ինձ որտեղ կան թանկ մարդիկ ու այնքան լավ մարդիկ կան կողքիդ քեզ շրջապատող որ նույնիսկ եթե դու ուզենաս մենակ մնալ իրենք քեզ չեն թողնի դու իրենք հասկացել են որ ինչի կարելի մենակ մնալ Եթե մենակ մնաք ինչ ներքին խմորումներ միգուցե մետամորֆոզիսներ տեղի ունենան որի մասին ձեզ սիրող մարդիկ գիտեն ու չեն ուզում թողնել մենակ Մի հատ կարևոր բան կա, որ ես կախման մեջ եմ ունի խմիչքից, նարկոտիկ, այդ կողմերը չեմ գնա, ուղղակի միակ կախումը այն է իմ կյանքում, որ ես դառնում եմ լրակյաց, իսկ այն տեսակին լրել չի կարելի, ես եմ այդպես կարծում, որովհետև ես պիտի բարձրաձայնեմ, ես պիտի խոսեմ, եթե ես լռում եմ փոքրանում եմ, երբ որ խոսում եմ անկեղծ, ես դառնում եմ աղոտ, պատանի, որ դեռ կարա սխալվի Մանուկի զգացողությունը ունեք, բաց չեք մինչև որս ուղղակի մի բանով իրենց նման չեմ կարող վազուզեմ ու թռվրեմ Բայց հոգեվիճակը ապրումները մանուկի են մի քիչ էլ տեսողություն դա փոքր Մարմինն է փոխում, զգացողությունը, ընկալումները չէ Չէ, զգացողությունը չէ Ես սիրում եմ, երբ որ այդ մանուկը մեկ առանց մտածելու ոչ ճիշտ տեղում ասում են նախադասություններ որոնք շատ անկեղծ են ու որը պետք չէր ասել, բայց այդ բան երբ որ ասում ես դա ներվում է Որտև անկեղծ էր Դրա համար, ասինքն այդ մանկական զգացողություն, ասենք ես չեմ ափսոս ասել այդ նախադասությունի համար, որ ժամանակ ինչ որտեղ դա ասել է Չգիտեմ, կարողացա բացատրել, լավ զգացողություն է իմ համար Այդ որ մենակ եք մնում մանուկի հետ եք սրուցում ու ինքը ասեց, որ Լևոն շարունակի պահպանել քո մեջ սիրելու ցանկությունը մեկ ինքը ինձ առհամարում է Հա Ինքը մեկ ուզում է, որ ես մի քիչ մեծանամ, չեմ սիրում այդ նախադասությունը, մեկ ես եմ ասում, դու երբ պիտի մեծանաս Ես վերջերս իմ ընկերներից մեկին ասեցի, որ ասելուց հետո հասկացա խի եմ ես այդ նախադասությունը ասում Դու երբ պիտի որ մեծացար ինչ Խելոք եմ ասում, լուրջ եմ ասում Ես այդ խելոք, լուրջ եմ որ մարդիկ քո մասին լավ կարծիք կազմեն, ախր դա ընդամենը մի կես ժամվա պատմություն է Կես հանրաճող մարդ է քո դիմակները վաղուց պատրել է Գոյությունը վաղուց երևացել է, ինչքան էլ ուզում ես խաղալ լուրջ մարդ, ինչքան էլ ուզում ես խելոք մտքել ասա, դա մի տեղից դուրս է պրծնելու երևալու ես դու, ով ես։ Մանուկները կոնֆետ են շատ սիրում, որն է այդ կոնֆետը, որ պարբերաբար ձեր ներսի մանուկին հյուրասիրում եք, որ չարհամարի, կաշառում եք էլի։
որ չմեծացնի ձեզ, չթողնի գնա, դուք էլ մեծանաք։ Ինչ եք անում, որ ներսի երեխան է ուրախանում։ Չեմ կարող ասել ես, հետաքրքիր հաստատեցիք։ Դե իր համար էլ է, չէ, ինչ որ բան պետք է անել։ Դա ուրեմն բանից դուրս ա գալիս, որ այս երեխու համար ոչ մի բան չի մարել։ Դրա համար էլ առհամարում։ Դրա համար էլ ես կյանքում լիքը բաներ կար, որ ես դեռ չունեմ։ Եվ դա այն ինչ որ իրան պետք է դա առաջերտին տալիս եմ ինձ, ես ինքս ինձ բան չեմ տվել։ Իսկ ինչ կուզենայիք ունենայիք, որ դեռ չունեք։ Կուզենայի ունենալ այն ինչ որ իջել իմացում եմ։ Մենք խոսեցինք կախվածություններից, այս մասին դուք համարձակորեն, ազատորեն հաճախ եք խոսել։ Խաղային կախվածություն եք ունեցել։ Տեսեք, հիմա մարդիկ կան, որ նրանց թվում է թե ինձ իրանք բռնել են այդ խաղալուց, բայց ես եմ առաջինը դրա մասին բացատրել։ Ու ես ասել եմ վաղուց դա այդ կյանքում չկա, իհարկե ժամանակ կար, ժամանակ կարող է հոտը sense բանել, գնամ մի հատ այդ հաճույքը ստանալ հետ գամ, բայց ես դրանից կախված եմ մեջ։ Ու իմ համար զզվելի է, որ մարդիկ դա դարձել են մատի փաթաթան, ու մեկ-մեկ ասում եմ որտեղ է գրված, որ ես պիտի դա չվայելեմ։ Կամ խնդրում եմ տվեք այդ բացատրությունը թեորեմա, որ մարդիկ դրանից պիտի չօգտվեն։ Դա զզվելի է դառնում այն ժամանակ, երբ որ դու ինչ ունես թողնում ես այդտեղ ու դառնում ես ուրիշ մարդ։ Բայց ես դրանից հետո ուրիշ մարդ չեմ դարձել։ Այդ դեպքում միգուցե դրանք մեր կյանքից հանեն ռատ անեն, ովքեր որ տենց մտածում են, որ դա վատ բան է։ Ու այն մարդկանց ձեռքում եթե կա այդ ամեն ինչը ու կարան այդ ամեն ինչը կտրեն գցեն, որ կտրեք գցեք, սիրելիներս։ Երկիններ կան, որ այդ ամեն ինչից հաննի ժողովրդի, իրանք դրանից հրաժարվում, դրա ժողովուրդը չի ուզում, տեսնող ժողովուրդը մեծամասնության մոտ կա պրոբլեմ այդ ամեն ինչի հետ կապված, որ դրա պատճառով դիա ժողովրդի ամենակարևոր բաները քանդում են ընտանիքն ու օջախն է։ Ինք ասում ավելի լավ է ես ես փագեմ, որ ես այդ չտեսնեմ այնտեղ, բայց այդտեղ մեր երկրում դա քանի գնում շատանում է ու այսօր առաջ կազինոն դրսում էր, այսօր կազինոն բերեցին մտցի յուրաքանչյուրի հայ օջախ։ Այո, այդ on-line-ի։ Այո։ Եթե տենց ուզում եք, որ դա չլինի ու մարդկանց համար դա չդարձնեն չափում միավոր, միգուցե դա կտրեք գցեք այն կողմ։ Մատչելիություն սահմանափակեք։ Չեմ ուզում այդ թեմաների շուրջ խոսում, որտեղ դա Բայց մի բան է կախվածությունը, մյուս բան է դա որպես ժամանց ընկալելը։ Տարբեր բաներ են սրանք։ Իհարկե, չէ՞ տանում։ Գիտես իմ համար ինքան տհաճ է հիմա դրա շուրջ խոսել ու ինչ-որ մեկին մարդկանց ովքեր իմ մասին բան է մտածում այդ կտրվածքով, ես թքած ունեն ներողություն թողելի մտածել։ Իսեր ասում, ես էլ եմ մարդ, ես էլ եմ մեկ-մեկ ուզում դրանցից սենց, բայց դա ես չեմ դարձել իմ կյանքի նպատակ։ Համենայն դեպս դրա արդյունքում դուք ոչ բնակարան եք կորցրել, ոչ օրվա ծախսի գումարը, ոչ էլ պարտքերի մեջ եք։ Դե իհարկե դրա պատճառով ես չեմ կորցրել թանկը ինչ որ ես մեկ-մեկ Эх, կլավ չեմ ուզում խոսում դրա շուրջ լուջենս։ Կարոտի զգացողությունն է մաշող զգացողություն է ու հոգին ու սիրտն է մաշում։ Ունեք կարոտ։ Վերջի շրջանում իմ կարոտը մի քիչ փոքրացել է։ Ես մի քանի անգամ դուրս եկա Հայաստանի Հանրապետությունից ու ես զգացի, որ առաջվա նման չեմ կարոտ։ Ու նաև հասկացա դա պատճառն ինչ է, որ մենք ներսում իրար չեն կարոտում, որ մնաց հեռվից։ Բա ինչ փոխվեց։ Չէ՞ որ կարոտում են ինչ որ թանկ է, կարոտում են ինչ որ լավ հուշեր է տալիս, դրական զգացողությունները, դերում դա են կարոտում։ Եթե փոքրացել է կարոտը, հասկանում եք, ես որ զգացի, որ գալիս եմ այստեղ ներսում ու հասկանում եմ նույն այն իրար չսիրելը կա, այն իրար ապելը կա։ Կարոտը նենց բան է, որ կարոտը ժամանակ ու տարածություն չի հարցնում։ Ես հիմա դադարել եմ իմ հայրենիքում ինչ-որ մեկին կարոտել, ինչ-որ մեկին սիրել։ Կան մարդիկ, հա, բայց այն առաջվա կարոտի չափը չկա։ Ու հանգած դուրս գնալուց հասկանում ես, որ դա կրկնապատկվել է, որ գուցե կարոտի դրել ես մի կողմ ու թեթև արհամարում ես։ Ես հիշում եմ առաջ, երբ որ
Հայաստանի Հանրապետությունից դուրս եկա, ես օրեր էի հաշվում, երբ եմ հետ գալու։ Հիմա ես էլի եմ ուզում հետ գամ, բայց մի հատ անհասկանալի տհաճություն կա մեջս։ Ես ուզում եմ այստեղ սեր այնքան շատ լինի, որ ինքը ինձ պակասի ու ես դրսում դրա կարիքն ունենամ, դա դառնա առիթ, որ ես ավելի շատ կարողեր։ Այսօր Երևանի ու Հայաստանի հերանիծեր է։ Չեմ ուզում ուրիշ կողմ բնում, ուղղակի ասեմ զուտ այն ցավը, որ ես այսօր ապրում եմ, որի համար ես համաչում եմ։ Մարդիկ անիծեցին Հայաստանի հերը։ Եկեք ոչ մեկի չմեղանել։ Ժամանակ ամեն ինչ տեղի գցի։ Ժամանակ Բայլով մենք ինքներս մեր օրոներ ենքան փոքրացել, որ այսօր մեր հայրենիքը դարձել է մեր ստամոքս։ Այսօր դա մեր համար կարևոր մեզ իրարից հեռացրելը։ Ոչինչ, դա էլ իր տեղը կընկնի։ տեղը Ամենակարևորը, որ Երևանը իր սերը չի կորցրի իրոք երևանցիների հանդեպ։ Ես կուզենայի Երևանի չար բարի լինեի։ խիղճ Երևանը։ Ինքը խեղճ է, ինքը ուժեղ է, բայց Աստված չունի, որ մի օր զայրացավ, գիտես քանի հոգու գլուխ հատել, չնայած բերող չուտի, պրոստը կասի давай до свидания։ Այդ Երևան հասկացությունը փոխաբերական իմաստով հայի նկատի ունեք։ Ես ծնվել եմ Աշտարակի շրջանի գյուղ Սասունգում։ Դա իմ փոքր հայրենիքն է, որի ժամանակ ես կարոտում եմ։ Ես եկա մեծ հայրենիք, որի անունն է Երևան։ Ես եկել եմ վախով։ Մտածել եմ, մեծ հայրենիքը ինձ կընդունի, չընդունի։ Ու ես իմ Երևանի շնորհակալ եմ, որ ինքը ինձ սիրեց ու մեր փոքր տեղ տվել, ասել այստեղ ապրի, իսկ քոնն է։ Ես Երևանի ասում շնորհակալություն, որ ինձ թույլ է տվել լինել երևանցի։ Բայց չմոռանալով նայել եմ փոքր հայրենիքի մասին, որի անունն է Սասունգ։ Ու Երևանը իմ առաջ չդրեց, որ ես այն պետք է մոռանամ։ Որտեղ Երևանը նույնիսկ ինձ սովորեցրեց, որ ես ժամանակին դեռ ծնվել եմ։ Ու ես հասկանում եմ, որ ես ինձ մեկ կարան թույլ տամ Երևանի մասին խոսել ու Երևանին վիրավորողներին վիրավորեմ, որտեղ դա շատ կարևոր քաղաք է, ոչ միայն ինձ, այլ կարծում եմ յուրաքանչյուր հայի համար կապ չունի ինքը Սփյուռքում է, Հայաստանում է, թե շրջաններում է։ Խոսեցինք կարոտի փոքրացման մասին, դա ինչի հետևանքն է։ Կարող արժեհամակարգը փոխվեց։ Այն ինչ մենք գնահատում ենք այն արժեհամակարգով, որով մեզ դաստիարակում էին, այսօր շատերը քմծիծաղով են դրան վերաբերվում։ Մարդկային փոխհարաբերությունն է, որ կարոտը փոքրացնում է։ Մարդն է, որ կարակ ու կարոտը ուրիշ ինչ-որ ոչ մարդու ուրիշ բանի հետ կապված դա էլ ինքը փոքրացնի։ Որտեղ այդ տեղը, որ դու կարոտում ես, նույն տեսակ մարդը կարող է տեղը ուղղակի մխտրի ու քո համար արժեքազրկի այդ տեղը։ Ու ես ներառանում եմ մի բանից, որ այդ տեղերը մեկ-մեկ արժեքազրկում են ու ես չեմ կարողանում ձայն անեմ կամ ինչ-որ բան ասեմ։ Դրա համար վերջին շրջանում ներսին բոստությունը դրա մասին է։ Կարևորը կարամ բարձրանալ, ես չեմ ծախել, պրոֆեսոր բոստեն, որտեղ կորցնելու բան ունեմ։ Հայրենիքը։ Դա է այսօրվա իմ ամենանդես ցավը։ Ու Աստված շան, եթե դա կորում է իմ կյանքում ամենամեծ կարևոր բան։ Ու ես դադարել եմ կարոտել։ Այո, դուք չեք լռում։ Վերջերս հատկապես դուք ասում եք կոշտ, ուղիղ, հնչեցնելով անուններ։ Կոշտ չեմ ասել, դա իմ ասել։ Դա դեռ կոշտը չէր։ Չէ, դա պատասխանն էր նրան, ինչ ոնց որ ինքն ինձ վերաբերվել եմ։ Ու ես իրավունք չունեմ լռելու, ես իրավունք չունեմ չբարձրացնելու։ Որտեղ առաջին ես ինքս ինձ չեմ ներում։ Ես այսօր մեծ բանի պակաս ունեմ։ Ես հիմա դա եմ փնտրում։ Ես ուզում եմ Տեր, լիդեր այս երկրի։ Ես էլ եմ ուզում։ Որը կգնա, ես կուզենամ իր հետևից գնամ ու կվերականգնեմ իմ գործած ամենակարևորը հավատը։ Իմ հպարտությունը։ Հավատը մի քիչ հիմա դրա հետներ են անցել, բայց այսօր ես կվերականգնեմ իմ հպարտությունը։ Ու կարծում եմ այդ դիզերը շուտով կգա։ Դուք համարձակ խոսեցիք իշխանությունների ներկայացուցիչների բառ ներկայացուցչի մասին, ձեր տղան էլ բանակում ծառայում է։ Չկաշկանդեց
Վախ չկար, որ Իհարկե ամեն ինչ էլ իհարկե սպասելի կա, է։ եթե պիտի իրանք արդեն գնան հասնեն բանակին, ինչի մասին են կարող խոսել։ Աստված չան իրանք թույլ տան հանգած տեղ մտնեն։ Իհարկե քայլեր եղել է, բայց արի դրա մասին չխոսենք, որտեղ դա մեր վերջին օրը կլինի, եթե մեր կառավարությունը ուզենա բանակով կամ բանակում ծառայողին բորդու միջոցով սսկեցնող ձայնս կտրել տա։ Ես այդ օր առաջինը կթքեմ յուրաքանչյուրի մարդու երեսին, ով այդ քայլը արել է այս կյանքում։ Բանակը այսօր մեր շատ թանկ տեղ է, կապ չունի իմ որդին է ծառայում, յուրաքանչյուր զինվոր իմ որդին է։ Եթե ինչ-որ մեկը որոշեց, որ բանակով ինչ-որ մեկի քետից կբերի կամ իր մաղձը դուրս բերի, ուրեմն դա մարդ չի, դա սրբապիղծ է։ Դա կապ չունի ինչ պաշտոնի մարդ է եւ ով է։ Սրբապղծություն արդյոք համարում եք այսօրվա ոտոձգությունները հայ առաքելական եկեղեցու հանդեպ, արդյոք սա եւս մի արժե համակարգի քարկոծում չէ, որով հայի տեսակը թուլանում է։ Անկախ նրա հավատի, դավանանքի խորությունից, չափից, սա բացի հավատի օջախ լինելը, ինստիտուտ է, գենետիկորեն այլևս փոխանցվող մտածելակերպ, արժեհամակարգ, արդյոք սրա թիրախը հայի մտածելակերպն ու տեսակը չէ։ Այսօր հայ ազգը ոսկոր ամբողջ աշխարհի կողքորում, սա աշխարհի ծրագիրն է, սա այն ծրագիրն է, որ վեճ դրվի քրիստոնեությանը, ու ում հետևից պիտի գան, ով առաջինը ընդունել է դա։ Այսինքն այսօր քրիստոնյան պրոբլեմը նաև աշխարհի համար, բայց Ամերիկան էլ է հասկացել, որ քրիստոնյան իր երկրում պակասում է ու դա վաղը միսում մեծ խնդիր է։ Ու չեմ կարծում, որ ինչ-որ կատարվում է այսօր այստեղ, դա միայն մեր պրոբլեմը չի, դա յուրաքանչյուր քրիստոնյայի պրոբլեմն է։ Ու ցավում եմ մի բանի համար, որ դա նորից արվում է հայի ձեռքով։ Ես այդքանը կարող եմ ասել, ու մի բանում վստահ եմ, որ վերևն Աստված կա, Աստվածոնը մի մտեք։ Կոպորտին է կանգնելու։ Մի օր որը որ հասկացավ շատ է մտել, մենք այդ պատիժը մեր աչքերով կտեսնենք։ Յուրաքանչյուրս երբ այսպես անազնվության ենք բախվում, չհասկացված լինելու ենք բախվում, մեզ մխիթարում ենք արտահայտությամբ, Աստված ամեն ինչ տեսնում է, դուք էլ եք այդպես կարծում, հաճախ եք դնում Աստծո վրա հույսը, թե Աստված հենց ինքը հույսն է։ Այսի շրջանում իրանից մեր խնդրում, բայց ասում որ դու իմ հույսն ես, խնդրում եմ ինձ օգնիր, կարամ ասեմ, խնդրում եմ ինձ օգնիր, գտնեմ ես երկար հասկանալ ոնց եմ անում։ Բայց դե չեմ ասում, լավ էլի ես նստեմ մեկ ամեն ինչ քո ձեռքերում է, դու մի օր մի բան կանես, այդպես չէ։ Ես նույնիսկ մեկ ասում եմ, դե ինչ-որ բան չեմ արել, արա ինչ է դու գուզես։ Այդքան դստանում է։ Մի օր երբ աշխարհը որոշի, որ ես ազգի համար պիտի լավ լինի, դա լավ լինելու։ Որտեղ մի օր էլ աշխարհը կհասկանա, որ այդ փոքրիկ հողակը, որը ոչ միայն հայի համար է թանկ, այլ բոլորի համար է թանկ։ Ու փառք Աստծո կամաց աշխարհի ջաջաները ոնց որ կամաց սկսում են հասկանալ։ Ուզում եք ասել հայն ու Հայաստանը առանձնահատուկ առաքելություն ունի աշխարհի մասշտաբով։ Իհարկե, Ընտրյալ ժողովուրդ է հայերը։ կարծում եմ այո։ Հայերը անհատականություն տվողներ են։ Անհատականություն աշխարհին մատուցողներ են։ Ոնց որ հայրս էր ասում էր, ես ազգը նման է թթխամորի։ Վերցնում ես, տանում ես դասում, հունցում ես, ընդ գինյալի հացատալիս։ Գինյալի հացադառնում։ Բայց միասին չեն կարողանում ոչինչ ունել։ Մենք պիտի սովորենք ու անընդհատ Աստված ասել է երեք դարձը ներոջ միասին որ անենք մենք վաղուց պիտի ուրիշ տեղ լինենք, բայց ոչինչ։ Միախմբող օղակ է պետք, ձերասից լիդերն է պետք երևի, որ բոլոր այդ անհատականություններին Այդ լիդերը, որը կսիրի Հայաստանը իր հայրենիքի նման,
լիդերը, որը չի մտածի լավ ապրելու համար, տենի լիդերն է, որը իրեն հեռու չի պահի իր ազգից։ Արեք այդտեղից դուրս գանք ուրիշ տեղ մտնենք, որտեղ այն ինչ-որ լինելու է, պիտի լինի շուտով։ Կանխազգացում ունեք, թե տրամաբանորեն եք եկել այդ եզրակացության։ Եվնա։ Ես այսպես եմ մտածում։ Որ լինի այն, ինչ որ ես ազգը արժանի է դրան։ Եթե եղավ այն, ուրեմն մենք արժանի ենք դրան, եթե եղավ այն, ուրեմն ժամանակն է, որ մենք արժանի լինենք դրան։ Ինչը ձեզ կստիպի Հայաստանից հեռանալ, լքել։ Այլևս հետ չնայելով, հասկանալով, որ այն Հայաստանը, որ ես սիրում եի, նույն այդ Երևանը, էլ չկա։ Չլինելու դեպքում։ Ինչ ձևով, զավթված ձևով, արժեհամակարգի փոխման ձևով։ Երբ որ հայրենիքը չի լինում, այդ ամեն ինչը իր մեջ կա։ Ես այստեղից կգնամ, չլինելու դեպքում։ Լավ, եւ վերջում հույս կա, որ մենք այլևս թախիծով չենք խոսի Հայաստանից, դուք դա տեսնում եք, դրա հավատը ունեք, Հույս կա ուժ։ որովհետեւ վերջինն է լքում։ Ամեն ինչ կա, ուղղակի տեսնել ապրեք։ Ես ուզում եմ իմ ժողովրդին, ոչ թե ուզում եմ իմ ժողովրդի անունից ինչ-որ բան ասել, շատ փոքր մարդ եմ ժողովրդի անունից։ Ես ուղղակի ուզում եմ ժողովրդից խնդրել։ Այսօր ամեն ինչ մեր ձեռքերում է։ Մեկ այն ինչի մասին, որ մտածում ես, քեզ սումա ու դա չի կարող լինի, դա քո կողքը դրած է։ Մի հատ կարևոր բան պետք է անես։ Քեզ մի օր տրամադրես, մի օր ինքդ քո հետ ապրես, մի օր լռես ու այդ ընթացքում քեզ լիքը հարց տաս։ Ու ամենակարևորը այդ հարցերից հետո երևի կատարես քո կյանքի ամենամեծ ընտրությունը։ Ու կարծում եմ շուտով իմ ազգու ես մենք այդ ճիշտ ընտրությունը կկատարենք ու կունենանք այն օրը, որ հետ կբերենք այն, ինչ որ մեզանից ժամանակը որ տարել է։ Սիրում եմ ձեզ բոլորիդ, կհանդիպենք մեր վաղվա օրում, չգիտեմ, դեռ երևի։ Ես կարող եմ այդքան ասել։ Շնորհակալ եմ շատ զրույցի համար։ Շնորհակալ եմ ձեզ։ Ես արդեն ընթացքում համոզվեցի, որ այսօր դուք եկաք առանց դիմագի։ Դա։ Այսօր հետս ոչ ոք չվերցի, որտեղ այն թողած դիմակներս ավելի ծանր էին, քան այն հները, ինչ որոնցից ես հրաժարվել եմ։ Ես ձեզ անդիմակ կյանք եմ մաղթում այսև հետ։ Բոլորիս։ Շնորհակալ եմ։ Ես ձեզանից շատ շնորհակալ եմ հրավերքի համար։ Դուք դիտեցիք Մետամորֆոզիս թողարկում իմ հյուրներ այո սիրված դերասան Լևոն Հարությունյանը։ Եվ որպես վերջաբան պարզապես ուզում եմ հիշեցնել, որ դուք կարող եք բաժանորդագրվել մեր YouTube ալիքին, գտնել մեզ նաև այլ սոցիալական հարթակներում, դրանք Instagram, TikTok, Facebook-ն են։ Գրեք մեկնաբանություններ, գրեք ձեր կարծիքը։ Նաև կարող եք ձեր հարցերը ուղղել սիրված դերասանին։ Միգուցե նա կարդա ու մեկ էլ տեսար պատասխանեց։ Հանդիպելու ենք առայժմ։